Ինչպես է Ալիևը կատաղում, երբ Ադրբեջանը չի գտնում պատմության Թังգարանի 500 տեզի վրա։ Փոխարենը՝ Lur 24.net-online-ը գրում է. Ադրբեջանի նախագահը ինչ է լանի եւ ինչքան է նա դոլարներով կաշառի աշխարին, երբեւիցե չի կարողանա կերծել մի ոչ պատմություն։ Ադրբեջանում եւս դա դիտակցում են եւ շատերը շատիանալի հասկանում են, որ իրենց հաջողությունները ժամանակավոր են։ Նույնիսկ անորոշ ադրբեջանցի պատմաբաներ եւ մշակութային գործիչներ, որ երբեմն արտահայտվում են այդ մասին, նրանք հիանալի Իտը որ Հայաստանի հանրապետությունը աշխարի ամենահին պետությունը եւ անգամ Թուրքիան չի եղել կարտեզի վրա երբ կար հայոց աշխարը ուր մնաց Ադրբեջանը։ Շատերը շատյանալի հասկանում են, որ պատմական արթարությունը վաղ թե ուշ վերականգնվում է եւ դա ընդամենը ժամանակի հարց է։ Արցախն ամբողջովին, Վանը, Երզրումը, Մուշը, Կարսը միշտել եղել են հայկական։ Այնտեղ հազարամյակներով է ապրել հայը։ Վերջերս Բաքվի Սուլտանը հենց այս փաստի հետ ճակաճակատի բախվեց եւ իզուր չի ասված բնությունը ունի իր օրենքները եւ հավասարությունները, որ ժամանակ առ ժամանակ հիշեցնում է այդ օրենքների անտեսողներին, զգուշացնելով, որ այն խախտել չի կարելի։ 2020 թվականի մարտ ամսին Ադրբեջանի Թոֆուզի շրջանի Տեղական Պատմության Թանգարանը պատջելի անակնկալեր մատուցել նախագահ Իլհամ Ալիևին եւ հարուցել նրաambatsatreli վրթովմունքը։ Ուսումնասիրելով Նորաբաշ Թանգարանի բոլոր ցուցանոմուշները, Ալիևը հին Ադրբեջանի քարտեզների բաժնում բախվել էր դաշնան Իրաքանցի։ Դրանց վրա չեն ելել ոչ Ադրբեջանի անունը, ոչ Ադր անական քաղաքների անվանումները եւ ոչ երբեւե հիշատակում հին Ալբանիայից, որն ադրբեջանցի պատմաբաները ցիրում են համարել հին Ադրբեջանը։ Դրանց փոխարեն Ալիևը տեսել է Ուրարտուի հին թակավարության քարտեզը եւ հայկական Սիսիան քաղաքի անունը։ Ալիևն իր որ զայրույթը տապել է շրջանի գործադիր իշխանության ղեկավարի վրա եւ հրահանգել կապ հաստատել մշակույթի նախարարության հետ ու վերաթտել քարտեզները։ Ալիևին մտահոգել էր այն հարցը, թե ինչ են պատասխանել ու ադրբեջանց երեխաները, եթե նրանք հարցն որտեղ է իրենց նাগույն հայրենիքն այլ քարտեզների վրա